Երևանի կենտրոնում փորձել են սպանել քրեական հեղինակություն համարվող Քյավառցի Ռաֆոին, Ռաֆայել Մարդոյանին։ Վերջինիս հաջողվել է խուսանավել ու նստել զրահապատ մեքենան, իսկ կրակոցների հետևանքով ըստ տեղեկությունների սպանվել է նրա վարորդը։ Նշենք, որ դեպքի վայրում աշխատող իրավապահ մարմինները որևէ հստակ տեղեկատվություն չեն տրամադրում սպանվածի ինքնության մասին։ Փաստինֆոյի հաղորդմամբ Մարդոյանի նկատմամբ սպանության փորձ է տեղի ունեցել նաև տարիներ առաջ Միացյալ Նահանգներում։ 2018 թվականի հոկտեմբերի 17-ին Ամերիկայի հայաշատ քաղաքներից մեկում կրակոցներ էին հնչել Ռաֆայել Մարդոյանի ուղղությամբ։ Վերջինիս հրազենային վնասվածքներով ծանր վիճակում հրատապ տեղափոխել էին Բեվրլի Հիլզի հիվանդանոցներից մեկը, որտեղ բժիշկներին հաջողվել էր փրկել նրա կյանքը։ Տարիներ առաջ, որպես նրա սպանության պատվիրատու, նշվում էր քրեական հեղինակություն համարվող Արտյոմ Կանևսկոյի անունը։ Քյավառցի Ռաֆոն համարվում է նաև Դոն Պիպոյի, Արթուր Ասատրյանի մտերիմ շրջապատի մարդ։ Վերջին օրերին սպանվել է նաև Դոն Պիպոյի եղբայրը, իսկ մինչ այդ նրա թիկնապահներից մեկը։ Ավելին, տարիներ առաջ 2017 թվականին մահափորձ էր ծրագրվել իրականացնել նաև Դոն Պիպոյի նկատմամբ, սակայն հանցավոր խմբին վնասազերծել էր հենց ինքը Դոն Պիպոն։ Այդ մահափորձին նախապատրաստությունը ևս կապվում էր Արտյոմ Կանևսկոյի հետ։